այո, գերտերությունը կարա մի պահ էլ մեզ գցի։ Բայց դա չի նշանակում, որ մենք պետք է շուռ գանք, նրա դեմ թեքվենք, գնանք նրա թշնամիների հետ։ Գցել են հիմա ասում են լավ տղեկ մենք նեղնեինք, կարայինք նես բանենք։ Հիմա մենք պետք է վերականգնենք այդ հարաբերությունները։ Այլ ընտրանք չկա։ Այն ժամանակ, երբ որ Ռուսաստանը մեզ գցում էր, դա միանգամյա չէր, դա շարք էր ուղղակի, Ռուսաստանը նեղը չէր։ Ռուսաստանը նեղը չէր։ Ռուսաստանը հիմա է նեղը։ Նորից այդ պատճառը հետևանքային կապերը եւ դեպքերի ու իրադարձությունների ժամանակագրությունը խախտելով, մարդիկ փորձում են ինչ-որ իրենց համար նոր հիշողություն ստեղծել։ Բայց շատ կարևոր է այդ դեպքերի հաջորդականությունը մենք ձերդ ֆիքսենք։ Ռուսաստանը ձիու վրա էր հարավային Կովկասում, երբ ինքը մեզ մեկը ետևից գցում էր։ Ռուսաստանը միակ պետությունն էր, որ համ Հայաստանում, համ Վրաստանում, համ փաստորեն միջազգայինորեն ճանաչված Ադրբեջանի տարածքում զորք ուներ։ Եվ ինքը այդ ժամանակ էր մեզ գցում։ Փառուխ առ փառուխ, խծաբերդ առ խծաբերդ, ներքին հանդ առ ներքին հանդ։ Իսկ կներեք, մենք այնքան օպերատիվ խորություն չունենք, մենք 600+ կիլոմետր օպերատիվ խորություն չունենք, որ ներողամտորեն վերաբերենք, մենք փառուխ առ փառուխ, խծաբերդ առ խծաբերդ, ներքին հանդ առ ներքին հանդ կորուստներին։ Ասելով դե ոչինչ, այս մեկն է թող գցեն, այս մեկն է։ Այդտեղ մի անգամից ասում են Պրագան էր սա։ Պրագան էլ է եղել դրա հետևանք։ Պրագան ստորագրվել է եւ Պրաղյան process-ը սկսվել է ի հետևանք Ադրբեջանի, Հայաստանի վրա հարձակման եւ Ռուսաստանի կողմից ռեակցիայի բացակայության։ Նորից դեպքերն ու իրադարձությունների ժամանակագրությունը խախտում են մարդիկ։ Հասկանում եք, Հայաստանի ռեակցիան Ռուսաստանի գործողություններին փորձում են ներկայացնել իբրև Հայաստանից կողմից թույլ տված սխալ, որին ի պատասխան Ռուսաստանը արել այդ գործողությունները։ Բայց նորից եմ կրկնում, Պրահյան գործընթացը հետևանքն էր այն իրավիճակի, որում Հայաստանը հայտնվեց այդ հարձակումների հետևանքով։ Որտեղ Հայաստանը ուղղակի արդեն ազատ անկման մեջ էր եւ Հայաստանին պետք էր ինչ-որ սկզբունք, որի հիման վրա տարածքային ամբողջականությունը հնարավորություններ ունենալ։ Շատ լավ։